Վանաձորցի տաքսու վարորդները ցույցի են դուրս եկել, ինչու է համայնքի ավականին ամենաբարձր տուրքը սահմանել վերջիններիս համար, ինչ են պահանջում վարորդները և ինչ լուծումներ է առաջարկել քաղաքապետը։ Ցույց նաև քիմ գործարանի առջև քիմիագործները աշխատանք ու աշխատավարձ են պահանջում, ոչ ոք սակայն նրանց ուզող հարցերին չի պատասխանում, մինչև երբ պետք է սպասել պատասխանի, ցուցարարները զայրացած են։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հովանավորությամբ ծաղկաձորում իրենց երրորդ հանգիստն են անցկացրել Լորեցի ավելի քան 2000 երիտասարդ, ինչպես է անցել հերթական երրորդյան և ովքեր հնարավորություն կունենան հանգստանալու առաջիկայում։ Խորեն Գասպարյանը 55 տարեկան է, գրող թարգմանչին շնորհավորել է Վանաձորի քաղաքապետը և ռուսական երգի ամենամյա փառատոն Լոռումարս կենտրոնում մասնակցությամբ մարզի համայնքներից շնորհալիների մոլորակը սկսված է։ Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարեկեցես։ Եվ այսպես, Վանաձորցի տաքսու վարորդները ցույցի են դուրս եկել, ինչու է համայնքի ավականին ամենաբարձր տուրքը սահմանել վերջիններիս համար և ինչ են պահանջում տաքսիստները։ Բացի այդ, ինչ է առաջարկում Վանաձորի քաղաքապետը, հարցերի պատասխանը փորձել է ստանալ Վաչե Մատինյանը։ Մարզկենտրոնի տաքսու վարորդները հավաքվել են Վանաձորի քաղաքապետանում և բողոքում են բարձր տուրքերից։ Ստանալով համապատասխան թույլատվությունը, ստորենքի ամսական վճարում են 8000 դրամ պետ տուրք, տարեկան ևս 15000 դրամ էլ վճարում են համայնքային տուրք, որը սահմանում է քաղաքի ավականին։ Արդեն 10 տարի շարունակ Վանաձորում տաքսիստները վճարում են նախատեսված չափի գումարը։ Ի դեպ, Հանրապետության մյուս երկու խոշոր քաղաքում, Երևանում և Գյումրիում տաքսիստների համար նախատեսված համայնքային տարեկան տուրքը համապատասխանաբար կազմում է 10 և 12000 դրամ, ինչու է Վանաձորի ավականին առավելագույն չափը սահմանել, ոչ մեկին հայտնի չէ։ Բիզնես քաղաքապետարանը պահանջում է, որ ամիսը 15000 դրամ, տարին 15000 դրամ փողմուծենք, որը մենք այդ հնարավորությունը չունենք։ 15000 տարվա համայնք մուծեմ, ես մուծել եմ, հա, հիմիկ ուզում ենք այդ 15000-ը վերանել։ Ինչի համայնք մուծեմ, չգիտենք ինչի մենք։ Տաքսիստները քաղաքապետարանում հավաքվել էին հիշեցումներ ստանալուց հետո, որոնք ուղարկվել էին քաղաքապետի հանձնարարությամբ։ Վարորդները համայնքային տուրքերը պետք է վճարեին դեռ 2016 թվականի սկզբին, բայց մինչ օրս չեն վճարել, ուստի խնդիրը կարող է լուծում ստանալ դատարանի միջնորդությամբ։ Իմ ցուցումով բոլորին հիշեցումներ է ուղարկվել, որ չվճարելու դեպքում կուղարկվի դատական կարգով բռնականում, բայց քանի դեռ ֆինանսական տարին չի ավարտվել, ես նույնպես այդտեղ մի փոքր զիջում արեցի, ասեցի, որ մինչև դեկտեմբերի 15-ը ժամանակ, դեկտեմբերի 15-ից հետո, եթե վճարած չլինեն, նոր արդեն համապատասխան իրավական ընդհացակարգով բոլորին լուծումներ կտրվեն։ Քննարկելով առաջացած դժգոհությունը, քաղաքապետը վարորդներին տեղեկացրեց, որ խնդրին այս տարի լուծում չի տրվի, քանի որ 2015-ին Վանաձորի ավականին հաստատել է համայնքային տուրքերի չափը, ուստի վարորդները պետք է մինչև դեկտեմբերի 15-ը վճարեն այն։ Մարտիկ կային, որ սեպտեմբեր ամսից էին նոր լիցենզավորվել, իրենք չէին պատկերացել, չէին տեղեկացվել, որ դա միանվագ տարեկան վճար է և անկախ նրանից սեպտեմբերին եք լիցենզիան ստանում, թե հունվարին, այդ տեղական տուրքը միանվագ պիտի վճարվի տեղական բյուջե։ Խնդրի լուծման համար քաղաքապետը նշեց, որ 2017 թվականի համայնքային բյուջեի և տուրքերի չափի հաստատման ժամանակ ավական ունիստին կքննարկվի տաքսի ծառայություն իրականացնող անհատների տարեկան տուրքի նվազեցումը մինչև 12000 դրամի։ Նոր ավականին հուսով եմ նաև ընդառաջ գնալով քաղաքի տարբեր խնդիրների լուծմանը և տուրքեր սահմանելու և ընդհանրապես առողջ քննարկումներ ծավալելու, ինձ թվում է նաև շուտով իրենց կողմից էլ կլինեն համապատասխան առաջարկներ, մի կողմ կթողնեն նաև էմոցիաները և կգան համայնքի համար որոշակի լավ ու նպաստավոր գործեր անելու։ Խնդրի վերջնական լուծման համար էլ քաղաքապետը հավելեց, որ օրենքի դաշտում գտնվող տաքսիստների բեռը թեթևացնելու համար համապատասխան ծառայությունների հետ միասին քաղաքապետարանը կվերահսկի մյուս վարորդների աշխատանքը նման խնդիրները վերացնելու համար։ Այդ ուղղությամբ նաև ես առաջարկություն արեցի, որ եթե մենք կարողանանք հավելյալ ուժեր ներգրավենք օրինական դաշտ, նաև խոստացա, որ իմ առաջարկությամբ տեղական տուրքը կնվազեցվի, այսինքն 15000 դրամ է այսօր տեղական տուրքը տարեկան միանվագ վճար է,
կիջեցնենք միջև 12,000 դրամի։ Համայնքային տուրքեր ընդգրկում են քաղաքի բյուջեում, որի շնորհիվ էլ իրականացվում են քաղաքային խնդիրների լուծումներ։ Վաչե Մատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, ցույց նաև քիմգործարանի առջև, քիմիագործները աշխատանք ու աշխատավարձ են պահանջում, նրանց հուզող հարցերին, սակայն ոչ ոք չի պատասխանում։ Զայրացած ցուցարարներին լսել է Գոհար Մովսիսյանը։ Գալու է սեպտեմբեր 2-ն ստանալ, սեպտեմբերից հետո հոկտեմբերն է ստանալ, մանրամասն եմ ասում, որ երկրորդ անգամ չտաս նույն հարցը, հոկտեմբերի 10-ից ազատվել ես, վերջնաշվարկ է ստանալ։ Վանաձոր Քիմպրոմի ներկայիս և նախկին աշխատակիցները գործարանի ներսում հանդիպում ունեցան ընկերության սնանկության հիմնական կառավարիչ Կարեն Ասատրյանի հետ։ Հանդիպումը, սակայն, կարճ տևեց։ Ասատրյանը չցանկացավ խոսել լրատվամիջոցների ներկայությամբ և հեռացավ հանդիպման վայրից, պատճառաբանելով, որ դա ներքին քննարկում է։ Ավելի ուշ Քիմպրոմի սնանկության գործով կառավարիչն աշխատասենյակում առանձնացավ հերթափոխի պատասխանատուների հետ։ Ինչ քննարկվեց ներսում, պարզ չեղավ, բայց որ Վանաձոր Քիմպրոմի մոտ 100 աշխատակից տարեսկզբից միայն 4 ամսվա աշխատավարձ է ստացել, դրա մասին բոլորն են խոսում։ Մեր հանդիպման առիթը մեր աշխատավարձերի կուտակված աշխատավարձերի համար ենք եկել ստեղ։ Այս 10 ամսվա մեջ ընդամենը ստացել ենք 4 ամսվա փող։ Հավաքվել եմ, որտեղ խոստացել է ժամանակին ինչ-որ ընթացիկ տան, բայց կա օբյեկտիվ պատճառներ, ըստ իր ասել եմ ասում, դա տարանի որոշում չի եղել, աճորդիչ պետք է տեղ ունենա, որ գույքի օտարման արդյունքով պետք է ժողովրդին աշխատա այստեղ։ Գործարանի մի խումբ աշխատակիցներ էլ հավաքվեցին Պահակակետում, մյուսների մուտքն այստեղ ևս կասեցվեց։ Աշխատակիցներին պատճառաբանվել էր, որ դատարանի որոշում չլինելու պատճառով գույքի օտարման աճուրդ չի կայացել։ Առաջիկայում կտրվի 1/3 աշխատավարձ, իսկ մոտ 35 միլիոն դրամ կազմող աշխատավարձի պարտքը երբ կմարվի, դարձյալ անորոշ է։ 1/3-ը միանսվա փող են տալի, այսինքն մի 20-25,000 դրամ փող, ու մնացածը անորոշ է երկրում։ Պետք է աճուտ լինի, պետք է գույքը վաճառեն, նոր դերևա, արդեն էլի չերևա, ես ձմերմա կեսի։ Ազատված մարդկանց մի խումբ կար, նրանց կանչեց, տևեց մոտավորապես մի 40 րոպե երևի, որից հետո հավաքվեցին զալու, որ դուք մտաք այդտեղ, և կիսատ մնացեց, զալած չվերջացավ։ Վանաձոր Քիմպրոմի աշխատակիցները նշում են աշխատավարձի խնդրին տեղյակ են բոլոր ատյանները, բայց և լուր։ Գոհար Մովսիսյան, Մհեշ Թադևոսյան, Մոլորակ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հովանավորությամբ լորեցի ավելի քան 2000 երիտասարդ իր երրորդյա հանգիստն է անցկացրել Ծաղկաձորում։ Ինչպես է անցել հերթական երրորդյան և ովքեր հնարավորություն կունենան հանգստանալու առաջիկայում։ Մանրամասները ռեպորտաժում։ Ունենք մեծ ակնկալիքներ, շատ հետաքրքիր է անցնելու։ Առաջին անգամ եմ մասնակցում ծրագրին և հուսով եմ, որ հետաքրքիր ու լավ ժամանակ անց կկացնեմ, բացի այդ ձեռք կբերեմ բնականաբար լավ ու նոր ընկերներ, ինչպես նաև նորանոր գիտելիքներ։ Պատգամավոր Կարեն Կարապետյանը կրթության ոլորտը կարևորել է մշտապես մանկապարտեզի սան, դպրոցական ուսանող, մանկավարժ ու կրթօջախ մշտապես վերջինիս ուշադրության կենտրոնում են։ Անցած տարիների ընթացքում 2000-ից ավելի լորեցի ակտիվ երիտասարդներ իրենց երրորդյա հանգիստն են անցկացրել Ծաղկաձորում։ Հերթական ավանդական երրորդյան կրկին համախմբել է վերջիններիս։ Կարեն Կարապետյանի նպատակն է այս կերպ հնարավորություն տալ երիտասարդներին դրսևորվել, հանդես գալ նոր նախաձեռնություններով, ձեռք բերել նոր ընկերներ, դառնալ ավելի միասնական, համատեղ քննարկել խնդիրներն ու առաջ քաշել դրանց լուծման ուղիներ, ստեղծել կապեր ու նախանշել հնարավորությունները, և այդ ամենը ձևավորված դրական դաշտում թիմային հոգեբանությամբ։ Բացի նշվածները, շատ երիտասարդներ չունեն հանգստի հնարավորություն, բայց ցանկությունն է մեծ, որը շնորհիվ այս նախաձեռնության կատարվում է։ Thank you.
Ազգային ժողովի պատգամավոր պարոն Կարեն Կարապետյանը մեծ դեր եւ նշանակություն տալով հայ երիտասարդությանը նմանատիպ միջոցառումների աջակիցն է լինում եւ իր անմիջական ուշադրության եւ հովանու ներքո մենք կազմակերպում ենք նշված հավաքները եւ ամեն ինչ արվում է, որ եւ կազմակերպչական եւ բովանդակային առումով միջոցառումները անցնեն բարձր մակարդակով, պատշաճ ձևով կազմակերպեն բոլոր տեսակի միջոցառումները եւ ամեն ինչ արվում է, որպեսզի մեր ուսանողները, մեր երիտասարդները իրենց հանգիստը լիարժեք վայելեն։ Եվ համոզված են, որ հավաքի ավարտից հետո, երբ որ մեր երիտասարդները կվերադառնան իրենց հայրենի քաղաքները կամ համայնքները, իրենք միմիայն լավ տրամադրությամբ եւ դրական հիշողություններ կունենան այս հավաքների հետ կապված։ Երիտասարդական հավաքի բոլոր օրերը անցնում են նախապես մշակված հագեցած օրակարգով՝ երիտասարդներին հուզող հարցերի քննարկումներ, ինտելեկտուալ խաղեր, մշակութային ու սպորտային միջոցառումներ, ուրախ ժամանց, ճանաչողական էքսկուրսիաներ ու ակտիվ շփումներ, վերջնական արդյունքում ավելի նախաձեռնող ու ավելի միասնական երիտասարդներ, հանուն որոնց Կարեն Կարապետյանը տարիներ շարունակ ստեղծում է երորդյա հանգստի հնարավորությունը։ Չէ սպասում, որ այսպիսի բարձր մակարդակով կկազմակերպվի, շատ շնորհակալ եմ Տաշիր հիմնադրամին։ Ձեզ բացեցինք նոր ընկերներ տարբեր մրցույթների եւ մրցաշարերի միջոցով։ Մեր մեջ որոշեցինք լավագույնին, չնայած լավագույնն ասել մի քիչ կարեչակերտավոր ասել, քանի որ այստեղ ընկերական մրցաշարեր էր, բայց դրանք էլ տվեցին իրենց արդյունքը։ Երորյա հանգստի շնորհիվ ես կարողացա իմ հաղորդակցման շրջանակները ընդլայնել եւ այն հնարավորություն տվեց ինձ ավելի եւ ավելի, այսպես ասած, իմ պոտենցիալը օգտագործել եւ այն կոմպլեքսները, որ կար, ընթացքում վերացան այդ կոմպլեքսները։ Բավականին հագեցած էր եւ ես թվում է ակտիվ հանգստի համար սրանից ավելին հարկավոր չէ։ Հանգստի ընթացքում էլ ավարտին էլ երիտասարդները արձանագրում են հույսերը արդարացան, բայց եւ պատասխանատվությունը մեծացավ, եթե միասին ավելին կարող են ինչ ու չանել, հարցնում են, ակտիվ հանգստին պետք է փոխարինի ակտիվ գործը։ Շատ ենք լսել Տաշի բարեգործական հիմնադրամի մասին, մասնակցությունս առաջի անգամ էր, եւ ինձ այս կազմակերպությունը տվեց շատ ընկերներ, լավ մարդկանց հետ շփում եւ շատ լավ ժամանակ։ Շփվելու հնարավորություն, ազատ լինելու, չկաշկանդվելու ու ընկերություն ձեռք բերելու։ Այս երրորդ հավաքը շատ ընկերների մեծ ամասնությամբ ձեռք բերում եւ այլ ծանոթություններ քաղաքի ակտիվ մասայի հետ ավելի մտերիմ շփում, այնպես որ շատ լավ տպավորություններ, կարծում եմ, որ նմանապես այլ միջոցառումներ կազմակերպի, հաջորդ անգամ նույնպես մեծ սիրով կմասնակցեմ։ Շատ շնորհակալ ենք Կարեն Կարապետյանից, որ նմանատիպ միջոցառումներ կազմակերպում է, որովհետեւ պետք է մեր երիտասարդության այսպիսի միջոցառումներ։ Երիտասարդների հանգիստը հերթական էր, բայց ոչ վերջինը, Կարեն Կարապետյանի որոշմամբ հաջորդ ծրագրին կմասնակցեն Լոռու մարզիայի ուսանողները, ովքեր սովորում են Երևանի բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Օ սոլե միո ստայ ֆրոնտե ատե, ստայ ֆրոնտե ատե։ Գրող թարգմանիչ Խորեն Գասպարյանը 55 տարեկան է, նրան շնորհավորել է Վանաձորի քաղաքապետը։ Խորեն Գասպարյանը երկարամյա ավանդ ունի արտասահմանյան գրականությունից հայերեն թարգմանության գործում։ Թարգմանական 3 ժողովածուների հեղինակ է, լրագրող, դասախոս։ Բացի մասնագիտական աշխատանքը, Գասպարյանը երկար տարիներ աշխատել է նաև Վանաձորի համայնքապետարանում որպես քաղաքապետի լրատվության գծով օգնական, իսկ ներկայումս ղեկավարում է Հրանտ Մաթևոսյանի անվան Վանաձորի գրադարանային կենտրոնացված համակարգը։ Խորեն Գասպարյանը վայելում է ընթերցողների եւ գործընկերների սերն ու հիացմունքը։ Նրան բնորոշում են որպես շիտակ եւ սկզբունքային գաղափարների մարտիկի, ազնիվ ու համեստ, բարձրաժեքներ ունեցող մտավորականի լավագույն օրինակ։ Տնընդյան տոնի եւ բեղուն աշխատանքային գործունեության կապակցությամբ բանաստեղծ թարգմանիչ Խորեն Գասպարյանը ուշադրության ու գնահատանքի է արժանացել համայնքային իշխանությունների կողմից։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը իր աշխատասենյակում ընդունել եւ շնորհավորել է մտավորականին։ Ռուսական երկի փառատոն Լոռու մարզկենտրոնում մասնակցությամբ լորեցի ակտիվ եւ տաղանդավոր երիտասարդների, Անահիտ Կարապետյանի ռեպորտաժը։
Հայաստանի Հանրապետության և Ռուսաց լեզվի զարգացման հայկական կենտրոնի նախաձեռնությամբ Մշակույթի, Կրթության ու Գիտության նախարարությունների աջակցությամբ Հայաստանի Հանրակրթական բոլոր դպրոցներում անցկացվում երկ բարեկամության կամուրջը ռուսական երկի հանրապետական արդեն 4-րդ փառատոնը։ Լոռու մարզում եւս ավանդական դարձած այս փառատոնին ամեն տարի ակտիվորեն մասնակցում են լոռեցի դպրոցականները։ Փառատոնի նպատակն է Հայաստանի դպրոցականներին հաղորդակից դարձնել ռուս ժողովրդի մշակութային ու հոգեվոր արժեքներին, նպաստել Ռուսաստանի ու ռուսական մշակույթի եւ ռուսաց լեզվի նկատմամբ նրանց հետաքրքրության բարձրացմանը։ Առաջին փառատոնն անցկացվել 2010 թվականին, որին մասնակցել են Հանրապետության շուրջ 1300 հանրակրթական դպրոցի աշակերտ։ Փառատոնի հաջողությամբ էլ պայմանավորված նաև այն փաստը, որ մանկավարժների, ծնողների ու աշակերտների առաջարկով ծրագիրը դարձավ ավանդական։ 4-րդ անգամ կազմակերպված փառատոնին մասնակցում են լոռեցի 55 աշակերտ մարզի տարբեր տարածաշրջանների հանրակրթական դպրոցներից։ Փոխմարզպետ Տիգրան Բադոյանի խոսքով տարեց տարի մասնակիցների թիվն ավելանում է։ Առաջին ելույթ ունեցողներից է 9-ամյա Ժասմենը Մարտիրոսյանը, ներկայացնում է Վանաձորը։ Երգել շատ է սիրում, սիրում է նաև անգլերենով երգել։ Այսօր ռուսական երգի փառատոնին մասնակցում է մայրիկի հորդորով։ Ընտրված անաչառ ու բանիմաց ժյուրին կընտրի լավագույններին, ովքեր արդեն մայրաքաղաքում կներկայանան հանրապետական փուլին ու կներկայացնեն լոռու մարզը։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։ Ցտեսություն։